Ներուժը կա, սակայն դահլիճում չէ մեր թիմակիցներից պրոֆեսոր Չարչյանը։ Նա դահլիճում չէ, բայց փոխանցել է ուղերձ բոլորիս համար և ուղերձն ընթերցելու համար բեմեմ հրավիրում պրոֆեսորի տիկնոջը Մելանիա Հովանիսյանին, համեցեք։ Նախագահ, հարգելի թիմակիցներ, սիրելի քույրեր և եղբայրներ, քաղաքական համախոհներ, հղում եմ ձեզ իմ ուղերձը անազատության պայմաններում։ Ինձ մեղսագրված մեղադրանքն անհասկանալի է և բացարձակապես անընդունելի։ Ակնհայտ է, որ ես հետապնդվում եմ չկատարած ու չունեցած մեղքի համար, իսկ այդ դեպքում ես ոչ մի կերպ չեմ կարող ապաշխարել։ Սխալս միշտ ընդունել եմ և կընդունեմ, սակայն չարածիս համար երբեք ներողություն չեմ խնդրի։ Քաղաքական պայքարի մեջ մտնելը ստիպել է իմ քաղաքացիական պարտքը։ Հայրենիքի անմխիթար վիճակը, սոցիալական անապահով անձանց կտրուկ աճը, ընդհանուր ընկճախտը տեսնելով, ցանկացել եմ իմ լուման ներդնել հայրենիքի առողջացման գործընթացում։ Ուստի ես ստիպված եմ եղել թողնել իմ հարմարավետ ու հարգված աշխատանքը, քաջ գիտակցելով սպասված հետևանքները և միանալ նույն գաղափարները դավանող Հայաստան դաշինքի քաղաքական թիմին։ Օբյեկտիվորեն գնահատելով թիմի գաղափարները, ծրագրերն ու կադրային ներուժը, ես համոզված եմ, որ Հայաստան դաշինքն է այն ուժը, որը կարող է իրագործել երկրի վերականգնումը, կարող է երկիրը դուրս հանել այս արհավիրքից։ Թեև այս պահին առողջությունս փոքրինչ տկար է, սակայն միտքս պայծառ է, կամքս ու ոգիս ուժեղ։ Առավել ևս, երբ թիկունքիս մշտապես զգում եմ թիմակիցներիս զորակցությունը, ես լավ եմ, ուժեղ եմ։ Ողջ գիտակցական կյանքս մարտնչել եմ ամենադաժան ու անողոք թշնամիների, մահվան և հիվանդության դեմ։ Գերակշռող մեծամասնության դեպքում հաղթել եմ, երբեք չեմ հանձնվել, չեմ դավաճանել իմ համոզմունքներին ու գաղափարներին, չեմ հուսահատվել ու հուսալքվել։ Այժմ էլ իմ քաղաքական թիմի և իմ գաղափարակիցների հետ պատրաստ եմ պայքարել հանուն ուժեղ, առողջ, կրթված, մշակութային, աշխատող ու համերաշխ Հայաստանի։ Հզոր թիմիս հետ թեթևի տված կառուցելու ենք անվտանգ, արժանապատիվ և բարեկեցիկ Հայաստան։ Մեր գաղափարները հայրենանվեր ու հայրենանպաստ են, մեր հավատը անհողդողդ ու անքննելի։ Շնորհակալություն։ Շնորհակալություն և առողջություն մաղթենք պրոֆեսորին։